Եվ ասել եմ տեսի եւ դուստր ընկերության Մոբիդրամի եւս մեկ համատեղ նախագիծ գործարկվել է վճարային տերմինալների միջոցով ինքնասպասարկման ծառայությունների մատուցման ծրագրի առաջին փուլը։ Եվ ասել եմ տեսի սպասարկման կենտրոններում տեղադրվել է վճարային 50 տերմինալ Հայաստանի ամբողջ տարածքում, որոնցից 23-ը մայրաքաղաքում։ Նախագծի հիմնական նպատակը սպասարկման որակի բարելավումն է։ Հաճախորդների նոր գործիքների տրամադրումը նվազեցնում է գործարքի ժամանակը։ Տեղադրված տերմինալների միջոցով հաճախորդը կարող է վճարել բջջային կապի ծառայությունների, կոմունալ ծախսերի, արբանյակային եւ կաբելային հեռուստատեսության եւ ինտերնետ հասանելիության ծառայությունների դիմաց։ Վճարային տերմինալների օգնությամբ հնարավոր է նաեւ համալրել Մոբիդրամի բջջային դրամապանակը։ Մոբիդրամի վճարային բոլոր տերմինալները հագեցած են սենսորային էկրանով եւ պարզ ինտերֆեյսով, ինչը թույլ է տալիս հաճախորդին առանց լրացուցիչ գիտելիքների եւ հմտությունների օգտվել մատուցող ծառայություններից։ Մոբիդրամը եւ Վիվասել MTS-ը շարունակելու են հարմարավետ լուծումներ առաջարկել իրենց հաճախորդներին։ Վիվասել MTS-ը իր դուստր ընկերության Մոբիդրամի հետ փորձում է եւս մի քայլ առաջ գնալ, նոր ծառայություն մատուցել իր բաժանորդներին։ Այն է, որ մի քիչ սովորացնել կամ մտցնել շուկա ինքնասպասարկման միջոցը, որը ինքը օգտագործում է վերջին տեխնոլոգիաները այս առումով, որտեղ բաժանորդը օգտագործելով իր հեռախոսը կամ օգտվելով Մոբիդրամի տերմինալներից կկարողանա ժամանակ խնայել եւ կկարողանա շատ արդյունավետ ձևով հոգալ իր առօրյա ծախսերը։ Մոբիդրամի հաշվեհամար ունեմ, ես մոտիկանում եմ Վիվասելի կենտրը, Մոբիդրամի հաշվին վճար կատարում եմ ու ամսվա վերջի 28, 29, 30 ես կոմունալ վճարները կատարում եմ։ Բոլոր գրածա հերթականությամբ ինքը տալիս է, հետո հաջորդ քայլը ինչ անել։ Գնում եմ Վիվասելի գրասենյակ եւ տերմինալով կատարում եմ այս գործողությունները։